Արդեն 2 տարի է պետ պատվերի շրջանակում տարեստարի բարձրանում է անասնաբուժական ծառայությունների վճարը։ Իդեպ վերջին 2 տարվա ընթացքում անասնաբուժների ծառայությունների գումարը 3-րդ անգամ է ավելանում։ 3 տարի առաջ 70 դրամ էր մեկ գլխի պատվաստման կամ արուն-արման աշխատանքի գումարը վարձատրվող, այժմ դա դարձել է 200 դրամ։ Բացի համայնքներից ստացվող աշխատավարձից, անասնաբույժները կվճարվեն նաև կենդանիների պատվաստման ու արյունարման համար։ Առավել ևս խոշորացված և հետևաբար մեծ անասնագրխականակ ունեցող համայնքներում անասնաբույժի աշխատավարձը ավելի բարձր կլինի, հաշվարկել են գյուղատնտեսական ծառայությունների կենտրոնում։ Շատերը աշխատում են նաև համայնքներում, ունեն ֆիքսված աշխատավարձներ մինչև 180,000 դրամ։ Մեկ գրխի պատվաստման և ախտորոշիչ միջոցառման համար օրվա ընթացքում կարող են մոտ 10,000 դրամի միջոցառում իրականացնել, այսպես ասեմ, ժամանակային առումով, շատ քիչ ժամանակ ծախսելով։ 600 անասնաբույժ ու պատվաստող անցած տարի պետ պատվերով մոտ 5,293,000 պատվաստում և կանխարգելի չակահամաճարակային միջոցառում է իրականացրել։ Մոտավորապես նույնքան էլ այս տարի է նախատեսված։ Պետ պատվերի շրջանակում կենդանիների 7 հիվանդության դեմ պարտադիր հակահամաճարակային միջոցառումների համար այս տարի պետությունը կհատկացնի 1,061,000,000 դրամ։ Տերմոպայուսակներ, նոր սառնարարներ, ավտոմատ սրսկիչներ, անասնաբույժներն անհրաժեշտ պարագաների կարիք այլևս չունեն։ Փորձում ենք նույնիսկ ապահովագրական համակարգ ստեղծել անասնաբույժների համար։ Քիչ չեն դեպքերը, երբ անասնաբույժները կենդանու հետ շփման ժամանակ տարբեր վնասվածքներ են ստանում։ Նոր պայմաններով ապահովագրական համակարգի նախագիծը այժմ քննարկվում է ազգային ժողովում։ Վահե Կոստանդյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։